Պարոն Ֆարմանյան, երբ որ դուք թեկնածու էիք ու քննարկումներն էր գնում ձեզ ընտրելու հետ կապված, այսպես փորձ արվեց քաղաքացիական պայմանագրի պատգամավորների կողմից, ու գրեթե 91 թվից սկսած ՊԵԿ ամբողջ համակարգի այս ենթադրյալ ու իրական բացթողումները ձեր հետ կապելու, ու նաև այս համատեքստում պատգամավորներից մեկը, եթե չեմ սխալվում, ասաց, որ ձեր դեմ ինչ որ հաղորդում պետք է ներկայացվի կամ ժողովրդի լեզվով ասած, այսպես գործ տալու մասին ակնարկեց։ Ինչ որ նորություն Կներեք, պարոն Քոչյան, կներեք, ձեր ասածը քրեական ենթամշակույթի բաղադրիչ է։ Հաղորդում ներկայացնել, կներեք, պարոն Քոչյան, ոչ։ Այսօր ներողություն չէիք խնդրել։ Պարոն Քոչարյան, կներեք, ձեր ասածը քրեական ենթամշակույթի բաղադրիչ է։ Ես եմ ընտրում իմ խոսքը ու եթե դուք նախազգուշացում։ Ինչի համար։ Հաղորդում։ Ուրեմն լսեք մինչև վերջ, կասեմ ինչ նկատի ունեմ։ Պարոն Քոչարյան, ասում եմ, ձեր ասածը ասում եմ մինչև վերջ լսեք, ենթամշակույթի բաղադրիչ է։ Ասում եմ, հիմա դուք ինձ լսեք, պարոն Քոչարյան։ Ձեր ասածը քրեական ենթամշակույթին խոսում, ոչ, դուք չեք խոսում, անջատեք պարոն Քոչարյանի խոսափողը։ Նոր կարող Անջատեք պարոն Քոչարյանի խոսափողը։ Ես եմ խոսում, պարոն Քոչարյան, ուրեմն լսեք ինձ։ Ասում եմ, ձեր ասածը քրեական ենթամշակույթին բնորոշ խոսույթ է։ Հայաստանի Հանրապետությունում չկա նման բան ու չկա մի պատգամավոր, որ կարա էս դահլիճում ոստիկանությանը հաղորդում ներկայացնելը անվանի գործ տալ։ Եթե կա նման պատգամավոր, նրա խոսափողը կանջատվի։